Արգավաճ Հայաստան կուսակցությանը մեղադրեցիք, որ նախորդ ընտրություններին կարծես ձեր ձայներն են, հա, իրենք տարել, եթե իրենք չառաջադրվեին, դուք ավելի շատ ձայն կստանայիք։ Ես ասացի, այնինչ ասացի, ես ասացի, որ Ծառուկյանը դուրս է եկել քաղաքականությունից, եւ եթե չվերադառնար, ելք դաշինքը լինելու էր երկրորդ քաղաքական միավորը։ Նա փակված էջը բացեց, ելք դաշինքը ընկավ երրորդ տեղ։ Ինչու՞։ Մեկը կարող է այդ հարցին պատասխան տալ։ Միշտ եղել են երկրորդ քաղաքական միավորը, 31 մանդատ ունեցել են, միշտ 30-ից ավել մանդատ են ունեցել։ Եվ ի՞նչ է քաղաքացու կյանքում փոխվել։ Իմ ասածը դա է, ես ըստ էության ուզում եի հասկանալ մոտիվացիան, խոշոր բիզնեսմենի, գործարարի, ո՞նց են իմաստը, խոշոր սեփականատեր, հա, քաղաքականություն մտնելու։ Որտեղ նոր Հայաստանում գործարանները պետք չունեն գալու խորհրդարան, որպեսզի լինեն պաշտպանված։ Ես ասում եմ, մենք ձեզ կպաշտպանենք։ Ինչու եք մտնում քաղաքականություն։ Ինչու եք գալիս, որովհետև եթե մի գործարան գնա խորհրդարան, մյուս գործարաններն ասում են, ախպեր ջան, դե մենք է գնանք, որ մենք է պաշտպանված լինենք։ Իմ ասածը սա է, իմ հարցը ուղղակի ճշտեմ էր, թե պարոն Ծառուկյանի մոտիվացիան որն է, այդքան բան։ Եվ այդտեղ արդեն Գևորգ, բնականաբար որևէ նշանակություն չուներ, իմ հարցի պատասխանը Գևորգը չէր։